աշխատող, արարող, քարի ցածքամող մարդիկ են ծովասարցիները։ Ապրելով ծովի մակերևույթից 2200 մետր բարձրության վրա, բազմիցս դիմակայել են բնության կմահաճություններին, երբեք չեն երկնչել, չեն տրտնջացել։ Մաքարել են, պայքարել, ամուր կարչել են իրենց հող ու ջրից, խոր արմատներ են ձգել մայր հողում, շարնակել են շենացնել ու կանգուն պահել իրենց նախնիների կողմից հիմնադրած գյուղը։ Միրաբադ, Նորաշեն, Թազագյուղ, Ծովասար, ահա գյուղի անվանակոչության ոչ լրիվ ցանկը։ Շեն ու նորոգ է Ծովասարը, այդ ամենը աշխատանքի արդյունք է, ասում են տեղացիները և ավելացնում, եթե կա նպատակ, աշխատասիրություն, ձգտում, ուրեմն կա նաև հաջողություն։ 190 տարի է անցել գյուղի հիմնադրման օրից, որի ընթացքում այն բազում փորձությունների միջով է անցել, բայց եղել է միշտ շեն ու նորոգ։ Պարզ ու շիտակ մարդիկ են ծովասարցիները, իրենց լեռների պես կանգուն, աղ ու հաց կիսող, ուրախության ու տխրության պահերին միմյանց թև ու թիկունք։ Նոյեմբերի 23-ին ծովասարցիները բազմաթիվ հյուրերի մասնակցությամբ նշեցին գյուղի ծննդյան օրը։ Բարի գալուստ այսօրվա տոնական միջոցառման հարգելի մասնակիցներ։ Այսօր հավաքվել են Գերարքունիքի մարզի ծովասար գյուղի հյուրընկալ դարպասների մոտ նշելու երկու առիթ։ Նախ, այս տարի 2018 թվականին լրանում է նախկինում Թազագյուղ և ներկայիս ծովասար գյուղի հիմնադրման 190 ամյակը։ Եվ ահա, գյուղի հիմնադրման Հոբալյանի առիթով ծովասարի ազգաբնակչությունը որպես նվեր այսօր ստանում է գյուղի մուտքը զարդարող այդ հրաշալի կամարը։ Կարծես երեկ էր, որ խաշնարած Կիրակոսը Կիգոն իր մի քանի հարևանների հետ 1828 թվականի ռուս-թուրքական պատերազմից հետո բռնեցին Գաղթի ճանապարհը, ու մի օր էլ կանգ առան Ավերակ գյուղի միակ կանգուն շինության Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ, որոշեցին այլևս չշարնակել ճանապարհը և բնակություն հաստատեցին Ավերակ գյուղում։ Այդ պատմական օրից անցել է գրեթե երկու դար։ Մենք այսօր հավաքվել ենք նշելու մեր ամենքի 190-ամյակը, ու այդ կապակցությամբ իմ երախտիկի խոսքն եմ ուզում ասել մեր բոլոր համագյուղացիների և հյուրերին, ովքեր այսօր ներկա են այստեղ այս գեղեցիկ միջոցառման։ Երբ առաջին անգամ ոտ դրեցին մեր պապերը այս գյուղում, այդ օրվանից իրենք սկսեցին արարել, աշխատել, ստեղծել նոր արժեքներ ու մեզ թողել այսօրվա ներկայիս համայնքը։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Զարդան Մուրադյանին, որ այսօր այս գեղեցիկ օրվան, այս տոնական օրվա հետ մեզ նվիրեց այս գեղեցիկ առույթը։ Շնորհակալություն հայտնել շինարարներին, շնորհակալություն հայտնել մեր ճարտարապետին, որ այս նախագծեց ու կառուցեց այս գեղեցիկ ուշակոթողը։ Ինչ տոնակատարություն առանց հյուրերի, եկել էին Հանրապետության տարբեր վայրերից, արտերկրից։ Իսկապես այսօր տոնական օր է, բոլորի շնորհավորում եմ ծովասար համայնքի հիմնադրման 190 ամյակի կապակցությամբ և այս գեղեցիկ ուշակոթողի բացման կապակցությամբ։ 190 ամյակը և ուշակոթողի բացումը մեկ անգամ ևս բոլորիս իհարկե ուրախանալու, հպարտանալու և խորելու ու հետո մեր արմատներին վերադառնալու առիթ է տալիս։ Ուզում եմ առանձնակի շնորհակալություն իհարկե հայտնել մեր բարերարին և իր ընտանիքին, իրեն բոլորին մաղթել առողջություն, հաջողություն և մեր մյուս գործընկերներին ասել, որ իսկապես օրինակը շատ գովելի է, պետք է օրինակ վերցնել, պետք է իր առաջացնել և նմանապես գործը իրականացնել։ Շնորհակալություն ձեզ։
Ռուսաստանի Դաշնությունում բնակվող Զարզանդ Մուրադյանը յուրովի նշեց հայրենի գյուղի ծնունդը։ Սեպտեմբերի 23-ին նախաձեռնեց գյուղի մուտքի մոտ կառուցել կամար կոթող։ Ապու պապի հիմք դրած բնակատեղին պետք է ունենար իր խորհրդանիշը, որոշեց ու գործի անցավ։ Օգոստոսի 20-ին, երբ վերադարձա գյուղը, այդ ժամանակաշրջանում տեսա Երանոս գյուղից սկսված մինչև Ծակար գյուղը, տեսա, որ ամեն մի գյուղում կանգնած այդպիսի մի կամար։ Առաջարկեցի մեր գյուղապետին, որ անպայման տեղ ընտրեն, և ընտրությունը կատարել են որտեղ որ հարմարա մեզ, մեր գյուղի տակը, և ֆինանսավորումը ամեն ինչ կատարել եմ, և ճարտարապետությունը ոչ է, և երկու ամսվա ընթացքում մարդիկ իմ խոսքը կատարել են, երկու ամսվա ընթացքում այս կառույցը կառուցվելա։ Մուրադյան Տիգրանի ողջ Գերդաստանն է խրախուսել Զարզանդի նախաձեռնությունը, աջակից եղել նրան հայրենանվեր գործը կյանքի կոչելու հարցում։ Զարզանդը մտահղացումը դա վաղուց էր, երբ այդ առաջարկությունը արեց, մենք ընդունեցինք մեծ ոգևորությամբ և ասեցինք, որ ախպետյան, մենք քեզ սատարենք կանգնելու ամեն հարցում ֆիզիկական ձևով կուգնենք, ու նա դա սկսեց, այդ կամարը երկու ամիս առաջ սկսեց, իր նշաձորը ամսի սեպտեմբերի 23-ին սկսեց, ասեց, որ եղբայր, երկու ամսում պետք է պսնենք, այս վարբերների բանի հետ միշտ կայնած եղես երկու ամսի ընթացքում, իրոք 23-ի օրը, երկու ամիս հետո, նոյեմբերի 23-ին կամեր կառուցումը ավարտվեց, և դա նա իր բանով նվիրում է համայնքին, ու դեռ նրան շատ մտահղացումներ կա, պետք է մանկապարտեզ կառուցի, ասելա, կամ եթե չեն կա գյուղում, պետք է վերանորոգվի, դա ասելա, ու նրա ասած խոսքը գործա, այնպես որ դա նրան շատ գործեր կա համայնքի համար, գյուղի համար, հասարակության համար, պետք որ իրավունքը օգտագործի։ Զարզանդի կողմից ծննդավայրին ծովասարցիներին մատուցած նվերը անգնահատելի է, և այդ մասին խոսում էին բոլորը։ Ուրեմն ախ, ողջունում եմ մեր հասարակությանը, շնորհավորում եմ մեր ժողովրդին, շնորհակալություն եմ Հայդ Մուրադյան Գերդաստանին, հատկապես Զարզանդ Մուրադյանին, որովհետև նման կառույցի կառուցումը դա մեծ արժեք ու մեծ գնահատական է տալիս։ Կամարը ընդհանրապես մեր հայ եկեղեցու, մեր ընդհանուր, մեր հայոց աշխարհի մեջ մի ուրիշ բան է բնութագրում։ Հաղթական կամարով, երբ մեր ոստաները ոստանից ներս են մտել, մեր ազգերը հաղթանակած բանակը ներս են մտել, դա մեր հաղթություն էր, մենք հպարտ ներս էինք մտնում։ Իսկ խաղաղ ժամանակներ, երբ կամարի տակով անցնում էիր, ուրեմն այդ ժամանակ արդեն դու հաղթանակած ու հպարտ, քո վայելքը, քո աշխատանքի արդյունքը գալիս էր քո տուն հանգստանալու, դա մեծ արժեք է, կամարի իր նշանակությունը այդտեղ ունի։ Իսկ ինչ վերաբերում մեր գյուղին, սա տեսեք բոլոր ինչ հիասքանչ գեղատեսիլ տեղ է, 2100 մետր բարձրություն ունի, ու ընդհանրապես յուրաքանչյուր մարդ պետք է հպարտության բախվի։ Мы приехали с России, город Чебоксары, Чувашская республика, к нашим друзьям-братьям, чтобы вместе поддержать этот праздник, это открытие. Вот как мы видим, 190 лет деревни. Вот семья Мурадян со своими близкими родственниками, братьями организовали этот праздник. Дай Бог им крепкого здоровья, чтобы все жители этой деревни восторгались, восхищались и продолжали постоянно такие праздники, мероприятия строить, делать во главе вот с нашими братьями, с нашей семьей Мурадянов. Мы от себя лично, с нашей стороны, приехали поддержать. Нам очень приятно, что нас пригласили. Даже если бы не пригласили, мы приехали бы. Вот. Ну все, от души, всех с праздником. Yeah.
Մեր ընկերը բարեգործություն էր անում իրանց գյուղի համար, ոչ թե ստեղ անում, ընդեղ նույնը մեր ընկերն ընդեղ նորից բարեգործություններ շատ-շատ անում, հարգված մարդ չէ Բոքսարում, շատ-շատ ենք հարգում իրան, և մենք այցելել ենք, որպեսի մեր ընկերոջ կողքին ըլնենք, ինքը շատ-շատ բաներ անում և դրսում, թող այս բարեգործությունը արելա գյուղի համար, 190-ամյակը գյուղի շնորհավորը լինի, շատ-շատ շնորհավոր լինի, մենք շատ հպարտ ենք, որ տենց լավ ընկեր ունենք։ Զարզանդի հետ ընկեր ենք 20 տարուց ավել, ես շատ ուրախ եմ, հպարտ եմ, որ Զարզանդի պես լավ ընկեր ունենք, հալալա իրան, որ ես կազմակերպելա, ինքս տեղելա կազմակերպե, Չեբաքսարելա կազմակերպե, ինք իմ լավ ընկերնա, ինքը ոնց որ կամոն էր ասում, ասեր, հրավիրեր, չհրավիրեր, մենք պետքա գայինք, որովհետև ես այս գյուղում առաջ անգամ չեմ, արդեն 10 տարիա գալիս եմ, սկի չէ տարին մի անգամ պարտադիր գալիս ենք, շատ լավ գյուղա, լավ ընդունում են, նու ես հպարտ եմ, որ ունեմ սենց լավ հնգեր, սենց լավ ժողովրդ, մենակ ինքը լավը չի, իր սաղ ազգուտակը, սաղ գյուղի ժողովրդը, ես այս գյուղից մենակ հաճույք եմ ստանում, շնորհավոր լինի 190 տարին աստված անի, որ այսենց լավ գործեր անենք, լավ առիթներով գանք։ Ծովասար թազագյուղի տարեգրության եռապատումի հեղինակ բանահավակ Դերենի Գևորքյանը հսկայածավալ աշխատանք կատարեց գյուղի պատմությունը մոռացությունից փրկելու համար, թեև պատկառելի տարիքին նա տոնախմբության մասնակիցների հետ էր։ Այդ առիթով ես պայքարել եմ մոտ 20 տարի, իմ առաջին հոդված զրույցը տեսավ 1988-ի դեկտեմբերի 1-ին, ժամանակն է, որպեսզի մեր թուրքական անունները կամ կտրած անունները պաշտպանված այսպես, դրա փոխեն դառնանք հայեցի, չընդունվեց ոչ մի կերպ, երկրորդ հոդված զրույցը տեսավ 1992 թվականին Գեղեցիկ է ծովասարանում վերնագրով։ Ես նկատում եմ, որ ծովասարը պատմական Հայաստանում է գտնվում, կա Սասունցի Դավիթ Էպոսում, մեր ունենք այս կուստով է, անկուստարել, և մեր կունել մեջտեղում է, այդ պատճառով է արժե կոչել ծովասար։ Եվ այս պահի կապակցությամբ ինչ կասեք։ Այս պահի կապակցությամբ հրաշալի կառույց է, զգացված, որ մուտքես գործում մի շենշող գյուղ, որտեղ կան պատմական հուշարձաններ, հնամենի գյուղ է, նորյա շինություններով։ Դա հրաշալնահատ ձեռնություն է, որ սեփական քրտինգով վերաճի կառույցը դրել գյուղում, եթե յուրաքանչյուր մարդ կարողանա քարի վրա դնել գյուղում, մեր գյուղը հիանալի գյուղ դառնա։ Իրենց հարազատ բնորանին նվիրված մարդիկ են աշխատանքի վետերան ԽՍՀՄ կառավարական պարգևների արժանացած Վրեժ Հակոբյանը և վաստակաշատ մանկավարժ Վրեժ Պետրոսյանը։ Ուրախանում ենք այս միջոցառումից, կյանք ունենան այս միջոցառումներ կառուցողներ, Զարզան, Մուրադա եղբայրներ, հասարակություն այսօր շատ ողջ շնորհակալություն հայտնում այդ լավ մարդկանցից, մենք պետք է աշխատենք բոլոր դեպքերում, թազագյուղի պատիվը բարձր պահենք, վերջապես այն ինչ որ անհրաժեշտությունը, ինչ որ կա մեր լավ տղաների շնորհի պետք է մենք կատարենք։ Ես չեմ կարող ասել, սա պատմության գրքում գրված մնաց, այսպիսի միջոցառումներ շատ քիչ են եղած, դարձյալ եմ ասում, Մուրադյան եղբայրներ, այս կամուրջ կառուցելու և շատ բաներ կառուցելու նկատմամբ իրանք պիտեն ասում արտեղած, արժանի մարդիկ են, դրանց նկատմամբ ես չեմ կարող գտնել այնպիսի խոսք ասեմ, որ եղբայրները բավարար լինեն, ես իմ շնորհակալությունը մայլում իրանց լավ իրաբերմունքից։
Այսօր ցնցություն է 8 տոնե ծովասարի ամբողջ համայնքի համար։ Բոլոր հյուրերը եկել են շնորհավորելու մեզ գյուղի ստեղծման 190-ամյակի կապակցությամբ։ Մշո գավառից 190 տարի առաջ մեր պապերը քարավաներով եկան և հիմնադրեցին այս գյուղը։ Խարխուլ մի բնակավայր է եղել այստեղ, իսկ այժմ շեն է, բարեկեցիկ ու գեղեցիկ։ Իր հոյակապ շինություններով, կառույցներով, դպրոցական շենքերով, կուլտուրայի տնով և վերջապես ամենավերջին կառույցը գյուղի ծոցից դուրս եկած մեր սիրելի Մուրադյան Զարզանդի կողմից այս ուշակամարն է ամենամեծ նվերը գյուղի ծննդյան 150-ամյակի կապակցությամբ։ Այդ գեղեցիկ միջոցառումը համեմվեց Հասմիկ Հայրապետյանի ղեկավարած գյուղի մշակույթի տան Ալաշկերտ ազգագրական համույթի երգու պարով։ Գյուղի 190-ամյակն է, ես կամարը նվիրում եմ իմ գյուղին, իմ համայքին,
բոլորի տոնը շնորհավորում եմ 190-ամյակը, աստվածա բոլորիս թողարություն լինի իմ համագյուղացիներին, որ բոլորս 195-ը, 200, 250, 300 ամյակները նշենք իրար հետ միասին, եւ ես կամարի անունը կոչում եմ Հեղափոխության կամար, քանի որ ես կամարը կառուցել եմ Հեղափոխության ժամանակ։ Տոնակատարության բոլոր մասնակիցների համար Մուրադյանների գերդաստանի կողմից կազմակերպվեց հյուրասիրություն, որի ընթացքում մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնվեց կամար կոթողի կառուցման աշխատանքների բոլոր մասնակիցներին, ճարտարապետ Սամվել Բաղդասարյանի ղեկավարությամբ, կառույցի հովանավոր բարերար Զարզան Մուրադյանին, և հույս հայտնեցին, որ այսուհետ նմանօրինակ ներդրումները կօգնեն համայնքի շենացմանը։ Մեր գյուղի երեխաներին, որ այսօր են սովետական միության ժամանակ ամենամեծ գյուղներ, ամենալավ գյուղներ, որ տալիս էր Օլիմպիսկի լավ աշակերտներ, որ այսօր ունենք լավ ուսանողներ, եւ այնտեղ էլ ես աջակցում եմ այնտեղի մեր հայ համայնքին, մեր Ռուսաստանում բնակվող մեր լավ երեխեքին, սպորտսմեններին, բոլորին, դրա համար իմ մոտ էլ իմ մտահոգություն, որ ես էլ գումար հատկացրի, որ մեր դպրոցը իր հոգսերը հոգալու համար կոմպյուտերը, ասենք իր այդ մոմենտով իր տնօրենության ցանկությամբ անհապով երեխաներ, գրենական պիտույքներ, ինչ որ իրանց պետք է, այդ մոմենտին աջակցել են, որ մեր երեխաները լավ սովորեն։ Ես այսօր մեր մարզպետի հետ պետք է խոսք տանեմ, որ այսօր մեր գյուղից երեխեքը տանում են, հասնում են մինչև ծակարը, ես մրվա սառնամանիքին, որ մեր գյուղում պետք է մենք մարզպետի հետ ամփոփենք, որ մեր գյուղում էլ պետք է մանկապարտեզ թե կառուցելու, թե վերանորոգելու։ Ծովասարցիները լիահույս են, որ մի օր էլ կմասնակցեն համայնքի նախակրթարանի բացման արարողությանը։ Մինչև ուշ երեկո կամար կոթողի մոտ հնչում էր ուրախ երգն ու պարը։ Բարի երդ քեզ, նորընծախ խորհրդանիշ, հաջողություններ ձեզ, բարեգործ Մուրադյաններ, ծնունդդ շնորհավոր, ծովասար։